նախ հանրության իրազեկենք, որ այսօր Վաղարշապատ համայնքում ենք, տեղի ունենում Վաղարշապատ համայնքի ավագանու համամասնական ընտրություններ, նոյեմբերի 16-ն է, առավոտյան ժամը 7-ից ես ներկայացնում եմ Պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն դիտորդական առաքելությունը, առավոտյան ժամը 7-ից մեր դիտորդները ներկայացված են բոլոր 47 ընտրատեղամասերում եւ արդեն բավականին ընտրախախտումներ ունենք արձանագրած, նաեւ նախորդ օրը մեզ լռության օրը բավական հետաքրքրաշարժ էր անցել, եթե կարծում բոլոր դե արդեն իրազեկված է կենտրոնական ընտրական հանձնաժողովում կայացավ նիստ, որը ինչպես հաղորդում են գործընկերներս, մեր պետության պատմության ընթացքում ամենաերկարատև նիստն է եղել։ Նիստի ընթացքում էլ քննարկվում էր 3 դիտորդական առաքելությունների հավատարմագրման հետ կապված հետագա հավատարմագրման հետ կապված հարցերը։ Սկսենք այսօրվանից, բարի։ Նախ արձանագրենք, որ ժամը 2-ի դրությամբ այսօր մասնակցել են ընտրություններին, կներեք թվականը կասեմ, ընտրություններին մասնակցել է 15868 ընտրող։ Եթե համեմատենք 2021 թվականի տվյալների հետ, երբ Վաղարշապատ համայնքը եւ համայնքները առանձնացված են, համընդհանուր կարգով մասնակցել էր 7447 ընտրող, այսինքն այս տարի ամբողջ ընտրությամբ չէ, ժամը 2-ի դրությամբ, ես առավոտվանից պարբերականությամբ տվյալներ եմ ներկայացնում, ժամը 11-ի դրությամբ, հիմա ժամը 2-ի դրությամբ, կրկնակի ավել մասնակցություն ունենք, ինչը լավ նորություն է, որովհետև մասնակցելիությունը փաստում է, որ քաղաքացիները անտարբեր չեն, իրենց քաղաքական ու քաղաքացիական իրավունքներն ու պարտքը իրացնում են։ Կներեք, բայց դա կապ ունի, որ հիմա Խոյը միացել է նաև։ Չէ, ես քանի որ հաշվի եմ առել, էլի, տեսեք, հիմա կա միայն Վաղարշապատ համայնք, այն ժամանակ 21 թվական եղել է Խոյ եւ Վաղարշապատ համայնքներ, ես միասնական թիվ եմ ասում, որպեսզի կոռելացիան համադրությունը ճիշտ հաշվի առնենք։ Խախտումները։ Սկսենք խախտումների տեսակավորումը տեխնիկական խախտումներից։ Առավոտվանից ամենաառաջին խնդիրը, որ արձանագրում են բոլոր ընտրատեղամասերում եւ նաեւ ամենաթարմ օրինակը Գյումրիում եւս մենք փաստել ենք այդ հանգամանքը, մեր ընտրողների ընտրական գործընթացի վերաբերյալ անտեղյակությունն է։ Մարդիկ գալիս են մոլորված, մարդիկ չեն պատկերացնում ինչպես պետք է իրացնեն իրենց ընտրական իրավունքը, սա շատ լուրջ խնդիր է եւ բոլորս դաշտում այս հարցի հետ կապված անելիք ունենք, թե հասարակական կազմակերպությունները, թե իրավասու ընտրական գործընթացը կազմակերպող մարմինները, որպեսզի ընտրողներին ավելի ճիշտ լուսաբանենք եւ սովորեցնենք մինչեւ ընտրության օրը իրենց գործընթացը։ Սա եղած ժողովրդավարության կարևոր ցուցիչներից է, որովհետեւ ընտրական իրավունքի իրացման միջոցով է ընդհանրապես ընդհանուր պետական ապարատը ձևավորվում եւ կառավարումը մեր պետության իրականացնում։ Դրա արդյունքում, երբ ընտրողը տեղյակ չի լինում գործընթացի կազմակերպմանը, դրա արդյունքում էլ մի շարք ընտրախախտումներ են տեղամասերում գրանցվում։